Ողջույն։ Ժողովրդական երկիչ նախագիծն է Շանթի եթերում։ Օրագրի այս էջը բացենք պաշտոնական հանդիպումով։ Ներեխիք ջան, դուք ժողովրդական երկիչ 4 նախագծի այն մասնակիցներն եք, ովքեր արդեն ահագին փուլեր, ահագին ճանապարհ անցնելով եկել եք գալա համերգների փուլ ու այս պայմանագրի ստորագրումը պարտադիր է գալա համերգներին մասնակցության համար։ Եթե անչափահաս մարդ կա, ապա ծնողները ու երկու ծնողներն էլ պետք է ստորագրեն պայմանագիրը, որպեսզի ինքը լինի նորմալ վավեր պայմանագիր։ Որպեսզի դուք ամբողջությամբ կարդալու խնդիր չունենաք, ես ձեզ հիմնական կետերը արագ ներկայացնեմ։ Դուք բնականաբար առաջնահերթ պարտականությունը ձեր պատշաճ մասնակցել նախագծին, պատշաճ սթափ վիճակում առանց ուշանալու ներկայանալ նկարահանման աշխատանքներին ու մասնակցել։ Բացի դրանից մասնակցում եք նաև պարզավոր օրագրեր, այնտեղ հարցազրույցներ, մի խոսքով ցանկացած միջոցառում կամ ինչ-որ պրոցես, որը կապված է այս կամ այն չափով այս մրցույթի հետ։ Սա ձեր հիմնական պարտականությունն է։ Հաջորդը, որ կարևոր է ձեր համար, ուրեմն այն է, որ պրոդյուսերի որոշումները կապված նախագծի հետ վերջնական են, այսինքն բողոքարկել, ինչ-որ պահանջներ ներկայացնել, դուք ստորագրելով սա, դուք համաձայնվում եք, որ պարտավորվում եք պրոդյուսերի որոշումները չվիճարկել կապված նախագծի հետ։ Օրինակ, ստեղ դեպքեր կան, որ ասում են, թե որ դեպքում պրոդյուսերը իրավունք ունի հեռացնելու մասնակցին նախագծից, ես ձեզ կասեմ, որպեսզի նման խնդիրների առաջ չկանգնեք, ուղղակի պետք է հստակ իմանաք, որ նման որոշում, եթե կայացվեց, ինքը վերջնականա փոփոխության ենթակա չի։ Խոսքը մենակ պարզավոր հեռացնելու որոշումների մասին չի, պրոդյուսերը շատ որոշումներ կարող է կայացնի, բոլորի հետ պետք է համաձայնվեք։ Ստորագրելուց երկու բան պետք է հաստատեք բոլորդ։ առաջինը, որ դուք, ինձ թվում է, պրոբլեմ չի դա, որևէ քրեական գործով կասկածյալ մեղադրյալ ներգրավված չեք, ինձ թվում է, ոչ մեկիդ մոտ տենց խնդիր չկա, ու եթե հանկարծ աստված չանի ինչ-որ տենց բան լինի, պարտավոր եք շատ սեղմ ժամկետում այդ մասին հայտնել։ Ու երկրորդը, որ որևէ մեկի հետ որևէ պայմանագիր այս պահին չունեք կնքած, որով, ասենք, այս սրա կնքումը ձեզ արգելված լինի, էլ ինձ թվում է, տենց որևէ մեկը որևէ բան չունեք։ Մի բան սենց պետք է շատ հստակ ասեմ, որ եթե դուք որոշել եք մասնակցել նախագծին ու Շանթ հեռուստաընկերության հետ անցնել որոշակի ճանապարհ, այդ նշանակում է, որ Շանթն է համենայն դեպս այս պայմանագրի կնքման պահից հետո ինչ-որ ժամանակահատված Շանթն է զբաղվելու կոպիտ ասած ձեր ռասկրուտկայով, ու ուրիշ դմանատիպ մրցույթների, ուրիշ հեռուստաալիքների մասնակցություն, չեմ ասում ամբողջ կյանքում, այլ որոշ ժամանակ, որը նշված է պայմանագրում, թույլատրելի չի։ Այս դեպքում արդեն տույժեր են կիրառվում, որը բավականին մեծ տույժեր են, ու նպատակը բնականաբար ոչ թե փող ստանալն է, Շանթը երբևէ նման նպատակ չունի ու երբևէ նման բան պատմության մեջ չի ելեղել, այլ ուղղակի համոզվելն է, որ դուք օրինակի համար այս ստորագրելուց հետո չեք գնա մի անգամից մի հատ էլ ուրիշ տեղ հայտ ներկայացնեք, որ մի հատ էլ ուրիշ մրցույթի մասնակցեք, ենթադրենք թե, կամ հիմա չէ թեկուզ ծրագրի եթերի ընթացքում, կամ եթերից հետո ինչ-որ ժամանակ հետո, սենց ասած, որովհետև անկախ նրանից, թե գիտեք, այս նախագծերում կարևոր չի ով է հաղթում, կարող է չհաղթած մասնակցի հետ, ենթադրենք հեռուստաալիքը ավելի մեծ հույսեր կապի ու իրան ավելի լավ առաջարկներ անի, քան հաղթած մասնակցի հետ։ Այսինքն ոչ թե այդ այլ հեռուստաալիքներ չգնալը, այլոց այդ պայմանագիր չկնքել եւ այլն վերաբերվելու է ոչ թե մենակ հաղթողին կամ վերջի 2-ին կամ վերջի 3-ին, այլ բոլորին։ Բնականաբար, եթե նման ցանկություն լինի, դուք կարող եք դիմել հեռուստաընկերությանը, ասել, որ նման պլաներ կան, ու թույլտվությունը ստանալուց հետո պարզ է արդեն ցանկացած բան կարող եք անել, բայց ինչ ասած ինքնուրույն նման որոշում առանց խորհրդակցելու հեռուստաընկերության հետ կայացնելու իրավունք չունեք։ 3 տարի, եթե ձեզ որևէ առաջարկ արվում կապված ձեր երաշտական կամ կատարողական ունակությունների հետ, այսինքն կոպիտ ասած կապված երկելու հետ, որևէ տեղ, որ նախագիծ կլինի կամ ուրիշ բան կլինի, ոչ թե իրավունք չունեք պայմանագրերը ընդունել, ճիշտ հասկացեք, այլ պարտավոր եք միջև ընդունել, էլի այդ մասին տեղեկացնել հեռուստաընկերությանը, որպեսզի հեռուստաընկերությունը իմանա, թե դուք ում հետ, ինչ ֆորմատով, ինչ ոճով եք աշխատում, որովհետև դեպքեր կան, որ օրինակ եթե դանենց մի հատ առաջարկա, որը հեռուստաընկերության հետ աշխատողին հարիր չի, որ ընդունվի,
et arachharka, herostan kerutyuna, iram, chirem, dem kalini benakanabar, bats normal arachharknerin, parza zer kayatsmana, voreve meke chi tsankanum khochn dtel. Miayn shant'e miayn urakh kalini. Nakhagtsi avartits heto, arten shant'e iravunk kunena zer het paymanagir kankhi, vor ink'e zbaghvi zer ունակությունների բարելավմամբ, եթե առաջարկ լինի շանթից եւ առաջարկ լինի որևէ ուրիշ տեղից, դուք պետք է ընտրեք շանթինը, որովհետեւ շանթն է նպաստել, որպիսի դուք հասնեք ինչ-որ մակարդակի, որ ձեզ սկսեն տեսնել. Դրանից հետո արդեն ժամկետը անցնելուց հետո պարզ է, արդեն դուք ազատ եք ձեր ամեն ինչը տնորինելու. Պայմանագիրը հավերժ չի էլի. Պայմանագրով դուք շանթին իրավունք եք տալիս, որպիսի ձեր կատարումը Gala Americanerii întâțcum zer Qatarumă, ցանկացած ձևով օգտագործի, այսինքն հերարձակում, եթեր, արբանյակային հերարձակում, չգիտեմ, թեկուզ դիսկեր սարքել ելույթների հետ կապված DVD եւ այլն, ցանկացած իրավունք ու ասած այդ իրավունքները բոլոր շանթին այս պայմանագիրը ստորագրելու պահից համարվում է զիջված։ Այդտեղ մի կետ էլ կա, որ պետք է մասին իմանաք, եթե որևէ մեկի հարազատներից ինչ-որ մեկը կապված է Շանթ հեռուստաընկերության հետ, աշխատող եւ այլն, այդ մասին էլ նախապես պետք է կամ ժուրիի անդամների հետ պետք է տեղյակ պահեք այդ մասին, երևի տենց բան մարդ չկա, հա երևի։ Այս հարցն ուրեմն համարեցինք փակված։ Հա, ու մի բան էլ շատ կարևոր։ Ուրեմն մամուլի զանգվածային լրատվության միջոցների կողմից ծրագրի հետ կապված հարցերի դեպքում, բացի այն ինֆորմացիայից, որը հրապարակային է, շատ ինֆորմացիա կա, որ երրորդ անձանց համար չի, էլի, այսինքն դուք ասած դա ներքին բան է, որը պետքա չհրապարակայնացվի։ Երբ որ նմանատիպ հարցեր են ձեզ տրվում, դուք պետքա ուղարկեք ուղիղ պրոդյուսերի մոտ։ Ինչ որ հարցեր ունեք կապված պայմանագրի հետ, ինձ տվեք, կարող եք հենց հիմա վերցնել արդեն ծանոթանալ։ Ուշադիր նայեք, անուն ազգանուն հայրանուն, ծննդյան տարեթիվ ամիս ամսաթիվ, անձնագրի կամ ծննդյան վկայականի տվյալներ, հասցե հեռախոսահամար, ստորագրություն եւ այսօրվա ամսաթիվը։ Այս ամսաթիվը այսինքն գրում եք երկու անգամ։ Ստորագրելուց ստեղ ստորագրության կողքին մի հատ էլ անուն ազգանուն գրում եք, իսկ ով որ անչափահասա ու ծնողները, երկու ծնողներն էլ էստեղ չեն, իրանք ստորագրեն վերջում կամ չնայած տարբերություն չկա, ոնց ստորագրենք, ուղղակի այդ դեպքում մի ծնողը թող հիմա ստորագրի, ստեղ ծնողի անուն, ազգանուն, հայրանուն, այսօրվա ամսաթիվ, անձնագրի տվյալներ եւ հասցե, ստեղ նշված է հայր թե մայր, տարբեր են էլի, ամեն մեկը իր տեղը պետք է ստորագրի։ Եթե մեկ ծնողն է այստեղ ներկա գտնվում այս պահին, ուրեմն հիմա մասնակից ու ներկա ծնողը թող ստորագրի, հետո պայմանագիրը կարող եք տանել տուն, երկրորդ ծնողը կստորագրի, արդեն հետ կբերեք։ Ուրեմն բոլորը, ովքեր հստակ 18 տարեկան լրացած ու բոլոր տվյալները լրացրել են, ես հիմա հաթար չնայեմ, որևէ մեկը կա, որ չգիտեմ, անձնագիր կամ ծննդյան վկայական այսօր մոռացել էր։ Դու աննը հա քեզ մեկը տալու եմ, ուրիշ ոչ մեկ չկար, ուրիշ բոլորը կոնելա ծննդյան վկայական, Վաչե մանվել են։ Ուրեմն բացի Հասմիկ Թորոսյանից, Անգինե Ավաքյանից ու Վաչե Մանվելյանից մնացածներին արդեն հաշվենք, որ պրոցեսը ավարտված է, արդեն երկրորդ օրինակը կգաք Շանթ հեռուստաընկերությունից կստանաք, դե կզանգեն երևի ձեզ, իսկ Հասմիկինը, Վաչեին ու Անգինեին հետ եմ տալիս, որ նախ երկրորդ ծնողի ստորագրությունը ապահովեն, կարելի ասել վերջացրեցինք։ Պաշտոնականից անցում կատարենք դեպի տոնական։ Մասնակիցներից մեկը իր ծննդյան օրը նշեց հենց Շանթում։ Ակցիոնի աչքերը քո
Այսօր այսքանը, հետևեք մեր օրագրերին.